տվել են ձայն Փաշինյանին։ Իրենց հիմնական պատճառը, որ տվել են, դա իրենց ընտրակաշառքներն են։ Բոլորս տեսանք, 1 ամիս, 2 ամիս առաջ ինչ կան թափով, այն ինչը որ հայտարարվեց եւ տեսանք, բայց ինչը չի հայտարարվել, մենք չենք տեսել։ Այդ պետական մակարդակով ընտրակաշառքները, սա էր իրեն ձայն բերում։ Ուրիշ ինչի դիմաց հայ մարդը պետք է Փաշինյանին ձայն տա։ Ես չեմ պատկերացնում, այսքան չարիք ու կործանում բերած մարդ այս երկրին, ինչի դիմաց պետք է քվես տանա։ Դրա համար իրենք հորինեցին մի քանի թեզեր, որոնք ոչ մի կապ չունեն, ամենայն դեպս ես մեր ուժի կողմից վստահ ասում եմ, չի եղել ոչ մի դեպք, նույնիսկ կարող եմ ասել, ով մեր կուսակցության կողմից ընտրակաշառք թեկուզ $100 բաժանել է, նա Նիկոլ է։ Այսինքն չկա այդպիսի բան։ Բայց ձայնագրությունները ցածր։ Թե ձայնագրությունները ինչ որ բաներ կոնտեքստից գծում են, ամենայն դեպս մոտ 760 մարդ մեր ուժից ձերբակալվել են, ընդամենը կալանավորվել են 103 մարդ եւ մոտարապես 100 մարդ տարբեր վարչական հսկողության տակ են կամ չբացակայելու արգելքի տակ են, այսինքն 103 մարդ կալանավորվել են։ Իհարկե շարունակվում է այդ process-ը, իրենք չեն կանգնում։ Դրա համար ես բարոյականության մասին խոսեցի, իրենք իրենց արածները ուզում են ծածկեն դրանով, քանի որ իրենք լավ գիտեն ինչպես են իրենք քվեստացել, մենք էլ լավ գիտենք ինչպես ենք մենք քվեստացել։ Մենք ներկայացրել ենք մեր ծրագրերը։